Ողջ գիտակցական կյանք անցել է Կիրովականում։ Ես ընկերներ ձեռք եմ բերել, ընկերություն, ընկերասիրություն սովորել եմ Կիրովականում։ Դա նշանակում է Կիրովական ինձ համար մեծ արժեք է։ Ես ժառանգություն եմ ստացել այս գեղեցիկ քաղաքը։ Ունեցել եմ շատ հնարավորություններ թողնել, գնալու հարազատությանս մեծ մասը դրսում են, բայց երբևէ մտկովս չի անցել, որ կարող եմ մի օր գնամ ու չվերադառնամ։ Ավելին ասեմ, միշտ մտածել եմ, որ կանենք ամեն ինչ, որ մեր քաղաքը շատ ավելի գեղեցիկ լինի, որ մեր հարազատները հետ վերադառնան։ Ես հույսով եմ, որ նրանք մի օր կգան։ Այո, վանաձորցիներին պետք է վերադարձնել իրենց բնորան, վանաձորին պետք է վերադարձնել իր փառքն ու համբավը։ Սա այսօրվա վանաձորցու այս ժամանակահատվածի հրամայականն է։ Վանաձորցու միտքն ու գործ այլևս պետք է ծառայեցնել հայրենի քաղաքի բարօրությանը։ Ժամանակն է հպարտ կանգնելու այն հողի վրա, որը ստեղծված է կանաչելու, ծաղկելու, պտուղ տալու համար։ Վանաձորը պարզապես տարածք չէ հայոց քարտեզին, վանաձորը սիրող սրտի մեծությամբ բնաշխար է, որտեղ ամփոփվում են մարդկային ամենավսեմարժեքները, բնությունն իր ողջ շքեղությամբ ու բոլոր գույներով։ Վանաձորը սեր է, իսկական սեր, որը լավագույնս բնութագրվում է Սևակի խոսքերում։ Իսկական սերը չի կարողատել, ատում են միայն անզորությունից, կատաղությունից ու հիվանդ խանդից։ Պետք է հարմարվել, կյանքի հետ քայլել, պետք է այս կյանքում նոր էջեր բացել, նոր կյանքով ապրել, ծաղկել ու շնչել։ Ես տեսնում եմ իմ քաղաք ավելի գեղեցիկ, հոգատար, այն վանաձորցուն եմ շատ սիրում, որ լավ աչքերով է նայում, գեղեցիկ աչքերով է նայում իմ քաղաքին։ Անահիտ Փոլազյանը ծնվել է Կիրովականում, բանվորի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Կիրովականի մանկավարժական ինստիտուտի մանկավարժության ֆակուլտետը։ Ավարտելուց հետո աշխատանքի է անցել Պիոներ պալատում 25, 30, 9 և 7 մանկապարտեզներում որպես մեթոդիստ։ 1990 թվականից աշխատում է 5-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունում որպես տնօրեն։ Անահիտ Փոլազյանը իր ողջ կյանքը նվիրել է փոքրիկներին, ապագա վանաձորին։ Հատկանշական է, որ այսօր ղեկավարում է այն մանկապարտեզը, որտեղ ինքն է հաճախել, դաստիարակվել որպես վանաձորցի, որպես հայրենասեր։ Այսօր Փոլազյանը նույն ոգով ընդունում ու ճանապարհում է փոքրիկներին, ովքեր առաջին հերթին սովորում են սիրել իրենց բնորանը։ Վանաձորի ապագան ապահով ձեռքերում է, և սրանում կասկածի նշույլ անգամ լինել չի կարող։ Իսկական վանաձորը պետք է փնտրել նաև այն փոքրիկների պարզ աչքերում, ովքեր իրենց քաղաքի անունը սկսում են արտասանել «մայրիկ» բառի պես։ Այս ամենի համար նվիրում է պետք, պետք է միջավայր, գիտակցումն այն բանի, որ որքան էլ ուժեղ ենք մենք, ավելի ուժեղ պետք է լինեն նրանք, ովքեր գալիս են մեր ետևից, ովքեր գալիս են վանաձորի նոր էջը ժառանգելու։ Նվիրում է պետք յուրաքանչյուր աշխատանքի մեջ, հոգի է պետք դնել և կոլեկտիվում խաղաղություն, մի ընտանիքի պես աշխատել է պետք, կապ չունի, բուժքույր կաշխատեն, տնորեն կլինի, ով կարող է, ինչով կարող է պետք է կարողանան օգնել մեկը մյուսին, որպեսզի ունենան մի կառույց, որտեղ երեխան սիրով պետք մտնի հեքիաթ, երեխան պետք մտնի հեքիաթային աշխարհ, որտեղ պետք միայն բարություն տեսնի։ Այսպիսով նախ յուրաքանչյուր նիշտ տեղում պետք է ծառայի իր քաղաքին, ոչինչ, ոչ մի իրավիճակ ու մարտահրավեր չի կարող իսկական վանաձորցիներին իրարից անջատել, ոչ մի նոր արժեք չի կարող փոխարինել այն արժեքներին, որոնց հիմքերում լավագույնս արտացոլված են Հարակիլիսայի ու Կիրովականի ավանդույթները։ Այդ արժեքներին մոտենալու համար պետք է գործել երեկվանից, պետք է գործել այսօր։ Անփոխարինելի իմ քաղաքի բնությունը եւ այդ բնության գեղեցկությունը ես ուզում եմ տարածվի իմ քաղաքի վրա, գեղեցիկ պահենք մեր քաղաքը և թող բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն այս քաղաքի համար լավ բան անելու, թող չզլանան, թող չմտածեն տարիք, սեր, կուսակցություն, հարաբերություններ, թող իմ քաղաքին օգնեն, սատար լինեն, ավելին անեն, քան որ մենք ենք արել, թող մեր երեխաները ավելի լավ կառուցեն մեր քաղաքը։ Կանաչ քաղաք իմ վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ
քո ապագա, ահա տեսնում եմ ես, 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 ահա